Շոք եւ խոնավ եղանակը բարենպաստ պայմաններ է ստեղծում աղիքային վարակիչ հիվանդությունների տարածման համար։ Եթե սննդամթերքը չի պահպանվում անհրաժեշտ պայմաններում կամ չի ենթարկվում պատշաճ ջերմային մշակման, այն կարող է դառնալ աղիքային վարակների հարուցիչների բազմացման բարենպաստ միջավայր։ Եվ առաջին հայացքից անվնաս թվացող սովորությունները՝ դրսում վաճառվող երբեմն անհայտ ծագման արագ սննդի օգտագործումը, անմիջապես ծորակից ջուր խմելը, չլվացված մրգերի ու բանջարեղենի օգտագործումը, լողավազաններում լողալը կամ շփումը վարակագիր մարդու հետ եւ այլն կարող են հանգեցնել աղիքային վարակների եւ առողջական լուրջ բարդությունների։ Ամռան եւ աշնան ունենք վիրուսային դիարաների ակտիվացում։ Բացի դրանից նաեւ ակտիվացել են ցանային հիվանդությունները, մասնավորապես այնպիսի հիվանդություն, օրինակ էնտերովիրուսը, որի ժամանակ եւ կլինիկական պատկերը կարող է լինել եւ ցանով ընթացող եւ օրինակ աղիքային համախտանիշով զուգակցված։ Լինում են եւ որ գալիս են ծովից, աղիքային ինֆեկցիայով, տարբեր երկրներից, հնարավոր է էլի ասեցի, որովհետեւ այստեղ ձեռքերի մաքրությունը նշանակություն ունի, շատ լվացվելը կամ արդյոք այդ լողավազանները, որ լողանում են, ջուրը դե ակամայից լինում է, որ չէ, կուլ է գնում, մաքուր է լինում, թե չէ, այսպիսի հանգամանքներից ելնելով։ Աղիքային վարակիչ հիվանդություններն առավել հաճախ սկսվում են ընդհանուր թուլությամբ, գլխացավ ովախորժակի կորուստով եւ մարմնի ջերմաստիճանի բարձրացմամբ։ Հիվանդության զարգացման ընթացքում կարող են ի հայտ գալ սրտխառնոց, փսխում, որովայնի ցավեր եւ լուծ, որը երբեմն կարող է պարունակել լորձ, թարախ կամ արյուն։ Նմանատիպ ընդհանուր ախտանշաններով կարող են սկսել նաեւ ցանով ուղեկցվող որոշ վիրուսային վարակներ։ Միաժամանակ մասնագետները նշում են, որ տարիների ընթացքում փոխվել են նաեւ հիվանդությունների կլինիկական դրսևորումները։ Վերջին տարիներին կրկին ակտիվացել են մի շարք վարակիչ հիվանդություններ, որոնց տարածվածությունը նախկինում զգալիորեն նվազել էր։ Եթե 23 եւ 24 թվին դեպքերը գերակշռում են կարմրուկով դեպքերը հիվանդության, այս վերջին 2 տարիներին առավել շատ գրանցվում են էնտերովիրուսով պայմանավորված, ջրծաղիկով պայմանավորված հիվանդության աճ, ցանային էլեմենտներով, այսինքն ցանային հիվանդները ավելի շատ են, քան նախորդ տարիներին էին։ Հիմա շատ ավելի գերակշռում են իհարկե ադենովիրուսը, էնտերովիրուսը, աղիքային ինֆեկցիաները իհարկե հիմա շատ ավելի ակտուալ են։ Էշերիխյանն է, որը շատ ավելի ուրեմն մինչև 5 տարեկան երեխաների մոտ կարող է առաջացնել հեմոլիտիկ ուրեմիկ համախտանիշ, որը մեզ շատ ավելի զգոն է պահում այդ դիագնոզ ունենալուց հետո եւ բուժումը շատ ավելի այլ ուղղությամբ է գնում։ Հիվանդությունների բարդացման եւ կրկնավարակների ամենահաճախ հանդիպող պատճառներից մեկը ինքնաբուժությունն է։ Շատ մեծահասակներ բժշկի դիմելու փոխարեն դեղորայք են ընդունում ինքնուրույն, իսկ երեխաների դեպքում ծնողները հաճախ առաջնորդվում են հարազատների կամ համացանցում հանդիպած խորհուրդներով։ Մեկ այլ լուրջ խնդիր հակաբիոտիկների ինքնակամ օգտագործումն է։ Մասնագետները հիշեցնում են, որ վիրուսային վարակների դեպքում հակաբիոտիկները ոչ միայն արդյունավետ չեն, այլև կարող են առաջացնել կողմնակի շատ ավելի լուրջ ազդեցություններ։ Երբեմն լինում է գալիս են ապտեկա գնացինք, տեղատան աշխատողը այս խորհուրդ տվեց են, ախր ոնց կարող է խորհուրդ տա, եթե հիվանդին չի տեսնում։ Կամ հիմա լինում է դեպքեր, ասեմ ձեզ, որ գալիս են, ասում են, մենք գիտեք տանը ներերակային սիստեմաներ ենք միացրել, հարցնում են բժիշկը տեսել է նայել, չէ, մենք ենք մտածել, որ սա կաթիլային միացնենք, բայց այդ կաթիլայինը ուզում եմ, որ բոլորը իմանան, դա ներերակային միջամտություն է, որը կարող է շատ վտանգավոր լինել։ Այսպես ամեն օր տարբեր եւ երբեմն բարդ կլինիկական դեպքերի հետ աշխատող բժիշկներն իրենց պրակտիկայում կիրառում են բուժման տարբեր մեթոդներ, ձևավորում արժեքավոր փորձ եւ նոր մոտեցումներ։ Բժիշկները քննարկեցին դեղորայքային բուժման ճիշտ ընտրության, հիվանդների վարման եւ արագ արձագանքման ժամանակակից տարբերակները։ Անդրադարձ կատարվեց նաեւ ախտորոշման եւ բուժման ընթացքում ամենահաճախ հանդիպող սխալներին։ Փորձի փոխանակումից եւ նոր գիտելիքներ ձեռք բերելու հնարավորությունից բացի, դասընթացի մասնակիցները ստացան նաեւ Առողջապահության նախարարության վավերացրած շարունակական մասնագիտական զարգացման 5 տեսական կրեդիտ։ Հասմիկ Թումասյան, Հարություն Չաքմիշյան, Հորիզոն